թշնամին որոշ չափով տեսնելով կամ իմանալով այն օրհնությունը, այն ճեղքումը, այն բարիքը, այն բարձրունքը, որ Աստծուց պիտի գա քո կյանքի մեջ, որ Աստծուց սպասվում է քեզ համար, գիտես, ճիշտ դրանից առաջ կգա ինչ որ մի փորձությունով, կգա ինչ որ մի հարձակումով, կգա ինչ որ մի նեղությունով, որպիսի քեզ կոտրի եւ դու չմտնես այն հաջորդ փուլի մեջ, որ Աստված նախապատրաստել է քո համար։ Գիտես, այս իրավիճակից հետո, երբ որ Եղիան ուզում էր մեռնել, երբ որ դեպրեսիայով լցված էր եւ աղոթեց, որ Տեր, վերցրու իմ կյանքը, որովհետեւ լիարժեք հուսահատված էր ամեն ինչից, բայց նա չգիտեր դրանից հետո իրան ինչեր է սպասում։ Նա դրանից հետո բարձրացավ, Աստծո փառքը նորից տեսավ, գնաց թագավորների օծեց,